մեծ տրիգոն դիրքավորում եմ տեսնում իր քարտեզում, նա ունի արև Պլուտոն տրիգոն, արևը երկվորյակում, Պլուտոնը կշեռքում, դա գործընկերային կայուն գործընկերային հարաբերություններ ստեղծելու շատ մեծ ասպեկտ է, բայց քանի որ այստեղ տեսեք, եռանկյուն է ստեղծվել, Պլուտոնը, տիեզերքի Պլուտոնը ջրհոսում է եւ տիեզերքի Ուրանը երկվորյակում, միշտ ասում եմ, չէ, մեգա այդ մեծ ստեղծվել է այսպիսի դիրքավորում, որը այլևս հնարավոր է մի քանի հարյուր տարում չկրկնվի։ Այստեղ հնարավորություն է տալիս ջրհոսը, դա ընտրություններն է, Պլուտոնը դա ուժերն է օգտագործելը, դա ջրհոսը համացանցի իր գաղափարակիցների, կշեռքը դրան գործընկերներն են, համակիրներն են, այսինքն միայնակ ինքը հեշտությամբ չի կարողանալու։ Այստեղ Ուրանը երկվորյակում նորագույն տեխնոլոգիաները օգտագործել է, նաև համացանցում իր ակտիվությունը պատահական չէ։ Սա մեծ դիրքավորում է։ Հաջորդ անգամ մենք ուսումնասիրել ենք այլ անձի քարտեզ, ասեմ, որ Սամվել Կարապետյանը, եթե իր թեկնածություն դրել է, նա էլ ունի հնարավորություն, բայց այս մեծ տրիգոն դիրքավորումը, գիտեք, մարդ պիտի բախտավոր ծնված լինի, որպեսզի այս տրիգոնը նրա քարտեզում խաղարկվի։